Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում լուսնային 22-րդ օրվա վերաբերյալ է։ Որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 13-ը։ Փորձությունների օր է, բայց пассив եւ հիմնականում անհաջող։ Հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է։ Կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություններ, բայց ամենակարևորը Ձեր մտքերը մաքրեք զայրույթից եւ բացասականությունից։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր եւ անկեղծություն։ Ձեր սեփական առարկներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական յութերին։ Շատ գաղտնիկներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցին լույս տալ, ապա այսօր դեզmost նոր գաղափարներ կլինեն եւ կկարողանան ամեն հարցին լույս տալ։ Սովորաբար այս օրը կոչվում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառը, անկամ երախաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այս օրը կարող եք սկսել։ Մինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործեք լավի համար, այլապես նա կշուրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ եւ հանգիստ։ Նոր բիզնես հարկավոր չի սկսել։ 22-րդ լուսնային օրվա խորթանիշն է՝ Փիղ Գանեշան, Շիվայի ворթին՝ կոտերվաջանիկով, մագաղաթով եւ ոսկե բանալիով։ Թողիություն։ Այսօրը բեղնավորված մարտը երջանիկ եւ իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարտիկ, որոնց սովորաբար ապրում են ոչ խոր ծերություն։ Իրենք իմաստության, ավանդույթների պահապաններն են։ Երբեմն մարգարեական ապարքեր ունենալով իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ անցալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում, ոչ միայն խորձերություն։ Նշնորհալի աշխատասեր, ազնիվ գործունյա մարդ են։ Նրանք խնդիրն է կյանքում ավելացնել ողևոր հարուստությունը, պայքարել արդարության համար, սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ է որ դուր է գալիս շրջապատին։ Սամյակունը ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում երբ քաղցր եղենի օգտագործումը ցանկալի է ինչպես միշտ շատ օգտագործեք բանջարեղեններ եւ ձկներ։ Սնարվածքները այսօր կարող եք ընտրել ձեր մազերը՝ միայն վնասված ծայրերը։ Ցակ կոգնի բարելավել շնչարական եւ արտազատող համակարգերը, բայց կարծ սնարվածքներ հարկաвор չանել։ Դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում։ Ինչպես նաև հարկավոր չէ գդրու փոխել արտակին դեսքը։ Նաև հարկավոր չէ սապրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում։ Այսօր չի կարելի փոխել մազերի երանգը։ Եթե ներկեք բնական գույներով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքների, կբարելավի ձեր բիզնեսը եւ բարեկեցությունը։ Ա Բիզնես։ Անհաջող օրեր ձեռնարկումների համար։ Ընթանալած։ Քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է լավ օր է փիլիսոփաների գիտնականների եւ հետազոտողների համար նրանք կարող են այդ օրը բացահայտմանել ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար հարմալ օր է pedagogical գրանցման եւ մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների ծացման համար այս օրը ծացվող դասընթացները փապուկ խաղալիկների գործունեությունը կամ Որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ ճար է հաջող կլինի։ Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության եւ տեխնոլոգիայի ոլորտում։ Հրաճարվեք ճանապարհություններից, գործողություններից եւ երկար ժամփորդություններից։ Այս նպատակների համար ճափազանց անբարենպաստ ժամանակ կհատվա, վթարի վտանգ կա։ Ժամադրություններն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ։ Սկաչմունքները լարված են հնարավոր են խանդիբրնակումներ որոնք հարաբերությունների խզում կառաջացանան անծանոթների հետ շփումը պետք է սահմանապահեք պետք է հուսափել ակտիվ շփումից մի հաճախեք աղմակոտ միջոցառումներին ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրվեք ձեզ մենակ մնակ ինքներդ ձեզ հետ Այսօրը պետք չէ աշխատանքի անցնել։ Սա հանգստի օր է։ Սպասեք նոր նախագծերի իրականացմանը։ Այսօր ոչ մի նորարարություն պետք չէ։ Օրը հարմար չէ Վարսավիա նոց այցելելու համար։ Արդյունքը կարող է հիասթափեցնել ձեզ։ Այնուամենայնիվ յեղունների խնամքը նույնպես արժե հետաձգել։ Արվեստագետների համար այս օրերը շատ բանինը պատտեն։ Էզոտերիզմ։ Այսօր կարող եք զբաղվել կուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կգાર્થակ սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ մեկ քայլ հեռու եք։